դնենք, երբ որ փոքվի նոր արագ դնենք։ Բնականաբար է հարցերը շատ Հետո Տիկին Անդրեասյան, իսկականից այս շատ կարևոր է, որ մենք աշակերտների հետ հարցումային աշխատանք տանենք, էլի։ Ընդհանուր նրանից ասենք կարող է երեխեքը փոխվելը հարմար չի, կարա աննշան բաներ փոխելու արդյունքում դա լրիվ այլ որակի միջավայր ստանանք։ Ստեղ էլ կա ուշադրություն։ Երբ որ ասում են բասկետբոլի մարզասրահը, ինքը արդեն պիտի տակը իրան լցվի անգլի։ Զորից բասկետբոլի մարզասրահ ստեղծել անհրաժեշտություն չունի։ Հայտնի ազգացության թե բասկետբոլի սրահը շատ լավ դեր շնորհակալ։ Երկրորդ հարկում դասահարվում, առաջի հարկում վերանորոգում։ Իմասան հանգույցները փոխվել է, դռները փոխված է որոշ թվերում, մարտանան Արդեն փոխվել է, այո։ Դեռ հատակաչային փոխվելի պես կանենք, փոխենք այս պակետը կամանենք, իրանք ինչ կբարձրացնենք, դեպի Դե հիմա պարոն Խաչատրյան, բանի հետ մարզադահլիճի հետ նորոգելուց հետո կարանք վստահ մեր բանի տողի մեջ գրենք, Դեպս եկան պարոն Խաչատրյան, սա 5-ից մեկն է, որը մարզադահլիճը կա, դպրոցն նորոգելի է։ Շանդիկ նիհարելը, երբ որ մարդ նիհարում է, այդ լավ է, ոչ թե եթե մենք խոսում ենք ամբողջ Պետերբուրգից տնական ավանի բնակիչների կողմից։ նույն տնական Ես հեղափոխությունից հետո YouTube-ը ասում եմ, ես բնակարան պետք է ունենամ։ Պարոն Ղազարյան, դուք գալիս տնական ավան, Ես ձեզ մի բան ասեմ։ Հեղափոխության իմաստն ու նպատակը երբեք այն չի եղել, որ մարդկանց տներ բաժանի։ Հեղափոխության նպատակն եղել է այն, որ մարդկանց աջակցի, օգնի, դրդի, դնին վիճակի մեջ, որ մարդիկ իրանց աշխատեն, վաստակեն, պետության հարկերը վճարեն եւ իրանց համար բնակարան ձեռք բերեն։ Ես նոր էլ որ մտա, ասում էի ես այդ մարդկանց հետ խոսակցության տպավորության տակ ճանապարհի մտածում էի, բա մենք այդ մարդկանց համար ամենաճիշտ ձևը ինչը կլներ, ամենաճիշտ ձևը ասում եմ կլներ, որ մենք այդ մարդկանց երեխեքի համար նորմալ կրթություն կարենանք ապահովենք, որ այս երեխեքը մեծանան, իրանց աշխատանքով վաստակեն, իրանց տունը առնեն։ Վասի իհարկե սա բան շատ լավատեսական չի հնչում այն մարդկանց համար, ովքեր արդեն 40, 50, 60, 70 տարեկան են, բայց հիմա եթե մենք այդ բանաձևի սկզբանե դրածը գնեին, ձեզնից շատերը եւ կամ ձեր երեխեքը արդեն տուն առած կլինեն, այս տնակներից դուրս եկած։